Աննան գնում է մանկապարտեզ, բարև Աննա ջան։ Ասա բարև, պապա։ Ո՞նց ես։ Ո՞նց ես։ Ուր ես գնում։ Մանկալ։ Չէ, մանկալ ու՞չ ես գնում դու։ Դու պարտեզ ես գնում։ Չէ, մանկալ։ Մանկալ ու՞ ես գնում։ Իսկ որտեղ ես գնում մանկալ ու՞։ Են ի՞նչ ա անդեղ։ Ի՞նչ կա։ Իսկ ելով կա անդեղ։ Աննա, իսկ ու՞ր ես գնում։ Հը՞։ Գնամ։ Ու՞ր ես գնում բալես։ Մանգալու ես գնում, բախ ես ջղայն անում։ Բարդ ես դու չի հիշում ես։ Ես ինչ բալես։ Չի հիշում ես։ Չի հիշում է։ Չէ, հիշում եմ, ուղակի հարցնում եմ, ասում եմ կարող ա սխալված լնես, կարող ա ուրիշ տեղ ես գնում։ Բախ ես մենակ, հասմիկը ուր ա։ Այն տունը։ Բախի ա տունը բալես։ Որտե ինքը պուջուր ա։ Հա, որտև ինքը պուջուր ա։ Իսկ դու երբ ես գնալու Հայաստան։ Իշոր։ Եսոր ես գնալու Հայաստան։ Իսկ որ մեծանաս ինչ ես դառնալու։ Ինչ։ Կանցլեր։ Չէ։ Ո՞վ է կանցլեր դառնալու, դու թե հասուլը։ Հասուլը ես։ Բա մինիստր ո՞վ է դառնալու։ Հոպարը։ Հոպարը։ Հա, դե գնացինք։ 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 Բա որ կանցլեր դառնաս Հայաստանին ի՞նչ ես անելու։ Պատես ու քե։ Օքես, բա ո՞նց օքես։ Պատես։ Բա ո՞նց պատես սարքես։ Հա, էլ ինչ սարքես։ Գործ։ Գործի տեղ։ Էլ ինչ սարքես։ Իրար հետ։ Իրար հետ սարքենք։ Հա։ Էլ ով քո հետ սարքի։ Հասիա։ Էլ ով։ Ամանին։ Ճիշտ ա։ Մաման։ Հա։ Հոպարը բացես։ Հոպարը մաքոսա հաշի։ Հա։ Ու Հայաստանին օգնենք։ Հա, շատ օգնենք։ Բախի շատ օգնենք։ Մեծանա, գնանք ամ բաձեշ։ Ես խաշեմ հասի, հիտու բերը, հիտու ամ տանեմ բոտը, հիտու բուլ բերը։ Հա, հա։ Տատին ասեց ասեց։ Հա, տատին շատ ճիշտ ասեց։ Մեր բարունք։ Բարունք։ Հա, կարելի ա։ Կապույտ։ Հա, կապույտ։ Որ ես ուզում սա։ Դրանից, հա, կապույտ չեմ ուզում դուր։ Կապույտը թող մնա քեզի։ Դե մի հատ դուր պապային, դիր բերանս, բերանս դիր, դու դիր, որ դու դնում ես համովա։ Եսի պահի։ Պակի որ չթափի։ Ես կոչկ եմ։ Ես կոչկ եմ։ Ձերները բաղացա։ Ձերները զբաղվացա։ Դե կշի։ Ինչն ա հես բալես։ Ինչը։ Պատեզը հեսա, ճիշտ ա, դե գնացինք։ Երեխաները Աննային են սպասում։ Հա։ Ես գկեմ։
Արի։ Դե արի մի հատ, արի մի հատ սպասի, արի մի հատ հաջողանենք, հաջող։ Հաջող։ Հաջող։